2019 թվականի հունվարի 1-ի դրությամբ ամբողջ Հայաստանում խոշոր եղջերավոր կենդանիների գլխաքանակն աճել էր, ինչ պատկեր ունի ընթացիկ տարին։ Լոռու մարզպետարանում հրաժարվում են մեկնաբանել այսօր, գյուղատնտեսական տարվա տվյալները կամփոփվեն վաղը մյուս օրը կամ հաջորդ շաբաթ։ Վարգերի մարսաղ, վարգերի տակ ենք պահում, հազիվ վարգերն ենք փակում։ Մանասնապահությամբ զբաղվող բնակիչների հոգսերն ու խնդիրները։ 81-ը սանցելա, մարտի 5-ին 82-ից լրանում է։ Կոխոզնի թղամեր այգին արի։ Անասնապահությունն էլ կթողնեն ու արդեն անասնապահությունն էլ հետ կզարգանա։ Շատերը նախընտրում են տնտեսել գումարներ և կատարում են գնումներ նույնիսկ սանի տարահիգենիկ պայմանների զուրկ մսամթերքի տաղավարներից։ Գնացեք ընդեն նկարեք ու հետ հիգենյան ընդեն պահանջեք։ Ամեն տեղ, ամեն րոպե, ամեն վարկյան մենք այդպես հսկողություն չենք կարող իրականացնել։ Ամեն կապետան նմանատիպ թույլտվություն ոչ մեկին չի տալիս։ Թե որքանով են հրագործական սարքերն անվտանգ և որքանով են քաղաքացիները հետևում օրենքի պահանջներին, ովքեր են վաճառողներն ու գնորդները, և եթե դեպքը արտակարգ է որակվում, ապա դա շրջանցելու համար ինչ է անում արտակարգ իրավիճակների նախարությունը։ Շաբաթ 21-25-ին կանդրադառնանք հասարակությանը հուզող ու ցավոտ խնդիրներին։